Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ պետք է հաշվի առնենք, որ օրենքը ունենում է նաեւ կանխարգելիչ մեսիջ ֆունկցիա, որ այն ինչով մենք հիմա զբաղվում ենք, նաեւ հրատապությունը դրանով է պայմանավորված, որպեսզի քաղաքացիներին օր առաջ, րոպե առաջ ասենք, որ այն պահանջները, այն իրավիճակները, որի մասին մենք խոսում ենք, նաեւ քրորեն պատժելի, ինչպես նաեւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքով պատժելի արարք են դառնում, եւ եւս մեկ անգամ հիշեցնենք, որ չգա չհասնի այդ իրավիճակին։ Ինչ վերաբերում է պարոն Պետրոսյան, ասում եք հանցավոր ազգուշության մասին, Էջմիածնի դեպքը ամենավառ օրինակն է հանցավոր ազգուշության։ Կինը ենթադրել է, որ ինքը իրեն բուժել է, եւ ինքը որևիցե մեկի համար այլևս վտանգավոր չի, ինքը իր ենթադրություններից ելնելով գնացել է նշանդրեք, եւ չեմ կարծում, որ դիտավորությամբ համբուրել եւ գրկախառնվել է բոլոր հյուրերի հետ։ Եվ նմանատիպ հաջան Չէ, ինքը անզգուշ է այն մասով, որ ինքը ենթադրել է, որ ինքը հիվանդ չի եւ վարակակի, ինքը չի վարակի։ Ես չեմ կարծում, որ կինը ենթադրել է, որ իր տղայի այդ միջոցառման ժամանակ ինքը մեկին վստահ եմ, որ չի եղել։ Իսկ ինչ վերաբերում է իդեպ ստեղ հարցը ինչես դիտավորության մասին, եթե ես չեմ սխալվում, դիտավորության վերաբերյալ եւ ոչ միայն կորոնավիրուսի հետ կապված օրենքը արդեն իսկ նախատեսում է պատիժ, որ երբ որ դու ինչ-որ հիվանդությունով դիտավորության վարակում ես, Թեկուս, այնուամենայնիվ, ասածս ինչ է, չէ, այդտեղ վեճ չունեմ, ասածս ինչ է, ձեր թե Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացրած առաջարկները, թե ձեր խմբակցության ներկայացրած առաջարկները ընդունել են, ու ասածների մեջ շատ ու շատ բաներ կան, որոնք իրոք պետք է փոփոխվի։ Մենք այս ժամանակը կօգտագործենք, միասին կաշխատենք եւ այդ շտկումները կանենք։ Իսկ ինչ վերաբերում է նույնիսկ 5 տարվա հետ կապված, իմ գործընկերը հարցրեց 5 տարվա հետ կապված, փոխնախարարը արդեն նշեց, որ պատրաստ է դա նույնպես վերանայել։ Ուստի առաջարկում եմ այն ռեժիմով աշխատենք, որտեղ որ մենք առաջարկությունները ստանում ա նախարարությունը եւ աշխատում ենք, գնում ենք առաջ։ Շնորհակալություն։